Բարև բոլորին, նախորդ վիդեոյում մենք իմացանք, թե որտեղից կարող ենք ներբեռնել Windows 7 և հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարող ենք այն տեղադրել դիսկի վրա։ Դրա համար պետք է նաև ներբեռնենք Ultra ISO ծրագիրը, որի ներբեռնելու հասցեն կլինի տեսանյութի ներքևում։ Ուրեմն այս զապիս անելու համար պետք է գնեք սովորական DVD դիսկ, կարծեմ հիմնականում 4,5 GB է լինում ծավալը, CD չգնեք հանկարծ, քանի որ այն տեղ չի անի ձեր դիսկի վրա և հնարավոր էլ չէ այդ դիսկերի վրա ուստանովիտ անել։ Ուրեմն DVD դիսկի վրա զապիս անելու համար սեղմենք ինստրումենտի, записать образ CD, այստեղ նշում ենք, եկեք, նու ապահովության համար նշենք 8x, սա խորհուրդ չեմ տա ընդհանրապես նշել մաքսիմալնայա, քանի որ հնարավոր է այդպես շատ արագ զապիս անելու դեպքում որոշ բաներ նորմալ զապիս չլինի, նու ապահովության համար ես ուղղակի կդնեմ 8x, նու կարող եք 16x դնել կամ չգիտեմ ձեզ մոտ գուցե ավելի բարձր լինի։ Դնում ենք սա և այստեղ ընտրում ենք այն ֆայլը, որը ցանկանում ենք զապիս անել։ Հիմա ինձ մոտ հենց ներբեռնել եմ, հենց այսպիսի տեսք է ունեցել ֆայլը, այդ Windows-ի։ Սեղմենք open ու այստեղ սեղմենք записать երևի ու հիմա արդեն սկսվեց, արդեն համակարգչի ձայներից հասկացա, որ զապիսը սկսվեց, դե արդեն կարծում մնացածը կարիք չկա նկարելու, արդեն ամեն ինչ պարզ է, այստեղ 100% կլրանա և կվերջանա։ Դե ինչ, այսօր այսքանը, չենք մոռանում անդամագրվել, դնել լայքեր, ցտեսություն։